Հայաստանում ֆրանսիական համալսարանի պրոռեկտոր Արայիկ Նավոյանը 2006 թվականին երիտասարդ դասախոսների վերապատրաստման ծրագրով մեկնել է ԱՄՆ։ Դեռևս 2002 թվականից նա Հայաստանում ֆրանսիական համալսարանում զբաղվում էր կրթական ծրագրերի տեղայնացմամբ։ Նրան հետաքրքրում էր նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների բարձրագույն կրթության կառավարման ոլորտը։ Որպես արտաքին կապերի պատասխանատու, ինձ համար նաև հետաքրքիր էր, թե ինչպես կարելի է զարգացնել կապը ձեռնարկությունների հետ, ու նաև տեսնել ուրիշ կրթական փորձառություն տեղայնացնելու Հայաստան։ Ծրագիրը տևել է 5 ամիս, դասավանդել են ոլորտի հայտնի դասախոսներ։ Այս ծրագրի առավելությունը նրանում է, որ կարճաժամկետ է և շատ խտացված, պարտադիր 4 առարկա ենք անցնում, պլյուս կամ ընտրական առարկաները։ Վերապատրաստումի ստացած տպավորությունները վառ են։ Ամերիկան բուհերում այդ կապը մասնավոր սեկտորի դասախոսների ներգրավման, անընդհատ դասախոսների հոսքը մասնավոր սեկտոր և կրթական համակարգ, սա է, որ շատ հետաքրքիր է։ Ինչը որ մեր մոտ իրականացվում է ֆրանսիական համալսարանում, մեր դասախոսների մեծ մասը հաջողված գործարարներ են կամ իրավաբաններ, դատավորներ և այլ։ Սրա շնորհիվ մենք մեր կրթությունը դարձնում ենք շատ առարկայական, հարմարեցված տվյալ մասնագիտության ոլորտի պահանջներին։ Մասնագիտության պահանջները բավարարելու համար կարևոր է նաև պրակտիկայի ճիշտ կազմակերպումը։ Քենթի պետական համալսարանը այդ առումով լավ օրինակ է եղել։ Արայիկ Նավոյանը հիշում է վերադարձից հետո բուհում իրականացրած կադրային բարեփոխումները։ Շատ դասախոսներ ազատվեցին աշխատանքից։ Մենք հստակեցրեցինք դեկաների, ամբյոնի վարիչների պարտականությունները, ինչը մեզ հնարավորություն է տալիս շատ արագ կողմնորոշվել, մեր ծրագրերը հարմարեցնել, ենթադրենք աշխատաշուկայի պահանջներին։ Հատկապես մենեջմենտի ոլորտում անընդհատ փոփոխվում է պահանջները, միջավայրը, և առաջին հերթին դասախոսը, ծրագիրը, համալսարանը պետք է հարմարվի, որպեսզի հետո կարողանան նաև ուսանողից պահանջել հարմարվել։ Բուհի պրոռեկտորի կարծիքով ուսանողները հարմարվել են նոր փոփոխություններին, բողոքների քանակը կտրուկ նվազել է կադրային փոփոխություններից հետո։ Այսինքն դա ցուցանիշներից մեկն է, որ ուսանողը շատ ավելի լավ են իրենց զգում համալսարանի կառավարման արդյունքում։ Համալսարանի կառավարման կրթության ռազմավարական պլանավորման ժամանակ ԱՄՆ-ի փորձով գործընկերների հետ քննարկումներ կազմակերպել է եւս բարի ավանդույթ է դարձել Հայաստանում ֆրանսիական համալսարանում։ Մենք շատ հաճախ կրթության ոլորտում անում ենք բարեփոխումներ առանց ամբողջական հիմնավորելու եւ բոլոր շահեկիցների շահերը հաշվառնելու։ Նույն ամերիկյան մեթոդները, եթե վերադառնանք ռազմավարական պլանավորմանը, բուհի, ինչ են ասում, ամենակարևորը պետք է թիմը աշխատի և պետք է լինի թիմային զգացողություն, և բոլորը պետք է մասնակցեն ցանկացած աշխատակից համալսարանի, պետք է մաս կազմում է այդ համալսարանի մշակույթին և նպատակներին պետք է իրանով անի։ Մենք շատ հաճախ անտեսում ենք մեր աշխատակիցների կամ գործընկերների կարծիքները, նույն կրթության ոլորտում տարբեր շահեկիցների, հետո փորձում ենք բարեփոխում այն, բնականաբար հանդիպում ենք դիմադրության։ Եթե մենք փորձենք բոլորի կարծիքները հաշվի առնել, կստացվի օպտիմալ որոշում կամ օպտիմալ լուծում, որի արդյունքում կունենանք ճիշտ որոշում։ Պարոն Նավոյանի կողմից ճիշտ որոշումը եղել համալսարանի կարիքների համար միջոցների հավաքագրմանը մեծ տեղ հատկացնելը։ Այդ ոլորտում ԱՄՆ-ն բավական զարգացած է։ Հայաստանում ֆրանսիական համալսարանի պրոռեկտորը ուրախությամբ նշում է, իրենք կարողանում են հաջողությամբ աշխատել տարբեր կազմակերպությունների հետ փոխշահավետ պայմաններով։ Ասվածի վկայությունը բուհում գործընկերների կողմից գրադանի և մի շարք դասասենյակների վերանորոգումներն են։ Արայիկ Նավոյանը ԱՄՆ-ում ստացած գիտելիքները տեղայնացնելու լավ հնարավորություն է ունեցել 2007-ից 2011 թվականներին։ Նա աշխատել է կրթության և գիտության նախարարությունում որպես նախարարի արտահաստիկային խորհրդական, մասնակցել է բազմաթիվ ծրագրերի, մասնավորապես բարձրագույն կրթության վերաբերյալ բարեփոխումներին ուղղված աշխատանքային խմբերում։ Այնինչ նախատեսել է սովորել երիտասարդ դասախոսների վերապատրաստման ծրագրի շրջանակներում, ԱՄՆ-ի դասախոսներից ստացել է, Հայաստանում կենսագործել տեսածն ու լսածը։ Ես նախատեսել եմ ուղղված իրատարակություն և գրքի ռազմավարական պլանավորման գրքի իրատարակություն, ինչպես նաև կիրառում փորձի համալսարանում։ Ըստ էության համալսարանում և նախարարությունում կիրառել եմ, հոդվածը տպվելը մնում է գիրքը, բայց գիրքը քանի դոկտորական չեմ վերջացրել, ուղղակի ֆիզիկապես անհնար է։